Սանվիցից 62% զեղջ հազարանոցի համար մինչև հուլիսի 16։ Այսուր Փաշինյաննի երկրորդի աշխատանքային այցի վերջին օրն է, ծուր կարավության ղեկավարը կվերադառնա Հայաստան, աչինած որ նախատեսված որ նախատեսված էր որ ինքը վաղ է եւս կլինի մոլդովայում, բայց կարևորի մասին։ Այսօր մեկնարկեց Եվրոպական հանրական համայնքի 2-րդ համաժողովը 47 երկրների ղեկավարներ այդուհանդերձում Փաշինյանն ու Ալիևը ժամանեցին Մոլդովական Պատմական Միմիաուրոց, որը երկրների ղեկավարներ դիմاورման առողջությունից հետո մտելուն էին լրագրողներին ու պատասխանում նրանց հարցերին, միուսնեն անտեսում էին հարցերն ու անցնում մենք մոտ 40 րոպես սպասեցինք Պաշինյանի մոտքին Պաշինյանը ողջունեց մոդովայի նախագահ Սանդուին, սխմեց նրա ձեռքը, փոխանակվեց իրալիր ուսուներով ապա կարմիր գորգով շարունակեց ճանապարհը։ Մեր լրատվականի հնչեցրած հարցին թե ինչա ինչի ինչ ակնկալում սպասվող հանգա կողմ հանդիպումից որևէ պատասխան չտվեց։ Ես իհարկե որ Փաշինյանը կարմիր գորով անցել էր եվրոմիցյան գլխավոր դիվանագետ Ջոզեփ Բորելից հետո, ապա ամրոց ու ու էր եկել ევրոհանձնաժողովի նախագահ Ուրսուլա Ֆոնդերլենը, որը ավելի վաղ Բաքվում Ալիևի հետ կնքել էր Եվրոպայի էներգետիկ համաձայնագիրն ու հայտարարել թե Ալիևը վստահելի դորսենկերը։ Գորգով անցել էին Ֆրանսիայի նախագահ Մակրոնը, Գերմանիայի Կանցլեր Շոլց ու Եվրոխորտի եվ նախագահ Միշելը եւ մի այն վերջինս էր, որ խոսելով Հայաստան-Ադրբեջան Արդվ կառավարման գործընթացի մասին ու պատասխանելով թե ինչ է նախատեսվում այսօր ի վերջո ձեռք բերել հնգակոմ հանդիպան ժամանակ հայտարելել է ուղիղ մեջբերեմ այսօրվա հնգակոմ հանդիպանը կհաստատվի Երևանի եւ Բաքվի միջև փոխաբերությունները կարգավորելու քաղաքական կամքը։ Դեռོས་ բարդ է հասկանալ Միշելիի միտքը արդյոք Միշելը սրանով փորձում էր ասել, որ այդ կամքը առհասարակ չկա եւ այն նոր է պետքը ձևավորել։ Եթե չկա, ապա կոնկրետ ո՞մ կամքն է թվի կարկավորելու համար հարաբերությունները։ Ինչևէ դժվար է հասկանալ, verջապես Բրյուսելի գրանդ միջնորդությամբ Մակրոնի շոլցի մասնակցությամբ այս հանդիպումն ի՞նչ արդյունք կարող էր ունենալ։ Եվ Հայաստանի հարօպետական վարչապետը եւ Ադրբեջանի բրնապետը հրաժարվել էին բասել փակագծերը ու ուղակի անցնելով լրագրողների դիմացով ինչպես ըստ ողակարքի նախատեսված էր մուտքի հանդիպում որտեղ կողմերը ըստ ծության ներկայացրին այս գագաթաժողովը կազմակերպելու նպատակները եւ առանցվում Ուկրաինանը յելույթ ունեցավ Զելենսկին ապա Իտալիայի վարչապետը Մոլդովայի նախագահը խոս գնաց Բելարուսի ու Վրաստանի անկամ Ադրբեջանի մասին սակայն զրո խոսք Հայաստանի մասին աշակրավնային էր որ Զելենսկին խոսելով ժողովրդավարության ու Ռուսաստանի իդաշնության կողմից քաղաքական ճնշումների մասին ամեն կերպ էր անտեսում այդ խորհրդային երկրների շարքում ամենաժողովրդավար եւ պիտիտ խոսը գրող հայաստանը օրինակ իր մտքի ելույթում որ, որ այսօր վստահաբար լինելու է համաշխարհային առաջատար լրատվամիջոցների գլխագրերում ուկրաինայի զելենսկին նշեց որ այդ խորհրդային բոլոր երկրները առավել եւս նրանք որոնք որ ունեն ընդհանուր սահման ռուսաստանի դաշնության հետ պետք է դառնան եվրամիության մաս ու հենց այդ համատեքստում էլ նշեց ադրբեջանյանուն սա հատուկ դիվանագիտական թե քաղաքական ժեստ էր ազնի լինենք պարծջեր, բայց ուկրաինացիները դա չեն նկատում մեզ։ Տպավորություն է որ նրանց համար Հայաստանի Հանրապետությունը, որպես անկախ պետականություն, գոյություն ունի միջերածով Ադրբեջանը, ուկրաինայի համար ավանդաբար եղել է լավ բարեկամ ու вороժ դեպքերում դաշնակից։ Սա փող կապակցված է գուցե Թուրքիայի հետ, թե ոչ, կրկին ըմբռնել չեմ կարող, բայց այս գագաթաժողովի հիմնական ջուրի Զելենսկի խոսքում լսել Ադրբեջանիա ունե ու չի լսել Հայաստանի անունը, որը ժողովրդավարական երկրի դեմոկրատական երկիր է վազն տարակոսելի։ Ուկրաինայի նախագահը կա կարծես չի ուզում նկատել, որ Ալիևը ոչ միայն բռնապետական ռեժիմի առաջնորդ է, այլև ագրեսոր, ճիշտ այնպեսին, ինչպես է Ռուսաստանի Դաշնությունը Ուկրաինայի նկատմամբ, բայց նեղսորտել որշ Զելենսկին մեծ չի հիշատակում ազգային լինենք պետք չէ սակայն հայակական ուսումնեից դրանում գերական պետական ու ազգային շահեր Ուկրաինայի ու Հայաստանի շահերը ըստ Կիևյան ներկա ունախքին առաջնորդների երբեք էլ չի համընկել ՈւԵԱ-ն էլ չէ որ ազգության ph-ի տաշնիակ հազարավոր զինվորներ են հիմա կրվում ու կյանք տալիս Ուկրաինայի հողի համար սրանք զուտ էմոցաներն, քաղաքականությունը, կա լրիվ այլ հարթություն։ Վերադառնալով Գագաթաժողովի ընթացքին՝ մտքի հանդիպումից հետո առաջնորդները ընդհանուր լուսանը կարողացին, ապա մեկնարկեց գլոր սեղանկի ներկումը։ Արդեն դրան պիտի հաջորդեր հնգակոգմ հանդիպումը, որակը հետերենքնում ու գոնեթեն նրանք, որոնք սպասում էին հենց հնգակոգմին, շունչը պահած, սպասում էին։ Եվ ահա, շուտ մեկ ժամ ուշացմամբ հնգակոգը մեկնարկեց։ Այսպես Սամոլովայում կայացված այս կողմ հանդիպման շարժանակներում դրա ավարտին Հայաստանի հանրօպիտցյան կառավարությունը տարածած պաշտոնական հաղորդագրություն, որում ասվում էր. Գիշերում տեղի ունեցել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ֆրանսիայի նախագահի Էմանուել Մակրոնի, Գերմանիայի կանցլեր โոլաֆ Շոլցի, Եվրոպական խորհրդի նախագահ Շար Միշել եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի Հնդակողմ հանդիպումը հանդիպման տեսակում կեննարկվել են տարածաշրջանային տրանսպորտային եւ տնտեսական ինտեգրացիա ապաշրջապակմանը երկու երկրների միջև սահմանազատման եւ սահմանային անվտանգության ապահովման աշխատանքներին, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման համաձայնագրին, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների եւ անվտանգության հասցեագրման անջastreացման, ինչպես նաեւ գերիների անհետ կորածների եւ այլ հումանիտար խնդիրներին վերաբերող հարցեր, համագործակցության վերջում ասվում է նաեւ որ մեծ 61-ին նախատեսվում է Հայաստանի վարչապետի ԵՄ խորհրդի նախագահի Ադրբեջանի նախագահի հանդիպումը, սակայն արդեն Բրյուսելում եւ Երակոգ մակարդակով։ Ադրբեջանական կողմից հաղորդակցություն դեռevs տարածված չէ, իսկ զուգապես նշեմ, որ այս հաղորդակցությունն էլ, որը տարածվել է Հայաստանի հանրապետության քարավարության կողմից, չի հանդիսանում Եվրա Շարլ Միշելի գրասենյակի կողմից կամ Երևանյան կողմից տարածված պաշտոնական հաղորդակցություն, հետեպես ամբողջությամբ չի կարող արտացոլել։ 3 կողմերի պատկերացումները եւ արցունքների հավաստումը եւ արձանագրումը հնդակողմ հանդիպման ժամանակներում։ Փաշինյանի աշխատանքային այցը Մոլդովա ավարտվելու էր պլանավորվածի շուտ, հունիսի 2-ին մեկնելու փոխարեն նա կմեկնի հուլիսի 1-ին ուշ 3-ը, սակայն օրակալի փոփոխությունը որևէ կերպ չանհրադարցավ հայ համանքի հետ հանդիպման վրա։ Փաշինյանը տեղի հայերին հանդիպեց Մանուկ Բ-ի գալվազկո ասեքով է Մանուկ Բ-ը եւ ինչու հենց այստեղ ու սկսվում է ամենահետաքրքիրը այն ինչ գտնվում է իմ թիկունքում Մանուկ Բ-ը կամ եթե Ջնջենկայի սանվան միջի թուրքական տաժը Մանուկ Մարտիրոսի Միրզայան ը՝ անհատը ռումինահայ դիվանագետ էր ու առևտրական, որը ծնվել էր Բուխարեստում 1802 թվականին։ Վալակիայի իշխանից ստացել էր ազնվականի տիտղոս ու վայելել աղագին հարգանք, իսկ դրա հետ միասին նաև իշխանություն։ Ավելի ուշ 1806 թվականին նշանակվել է ռուս-չուկի գավառոպետի խորհրդական, իսկ 1807 թվականին Թուրք Դանուբյան զորքի ղեկավարատար Մուստաֆա Փաշայի խորհրդական եւ նա Մանուկ Բեին է հանձնել բանակի մտակարման ռեսուրսների մտակարման համ ռուսների հետ բանակցություններ վարելու գործը։ Հետաքրական է, որ ազգությամբ այս սակայն թուրքական տիտղոս վերցրած այս Մանուկբեյը 1808 թվականին թուրք սուլտանին ցեստածել 몰դովայի իշխանի եւ բեյի աստիճան, սակայն նրան զուգահեռ այս Մանուկբեյը կոչված է միաժամանակ ունեցել նաեւ ռուսական կողմնորոշում, ասել է թե միաժամանակ ծնվել է թուրքական ձերքից ու միևնույն ժամանակ նաեւ ծարայել ռուսական ձերքին։ Թուրքերից ստացել է բեյի աստիճանը, իսկ ավելի ուշ ռուսներից ցարական պարգև ու սրանից հետո Ման գորնատորի արկածները կարծես թե դա դաثارել են որովհետև ռուսական կողմը ըստեյությամ վերցրել է նրան հովանուտակ եւ ինքը նախկին թուրք դրերի փոխանց սկսել է ծռել ռուսներին ռուսական հրամանատարությանն աջակցելու համար դերևս պատերազմի ժամանակ 1810 թվականին ակчевատրվել է ինչպես նշեցի Վլադիմիր 3-րդ աստիճանի Խաչով ու այս հյասքան ճայկական արմատներով բիզնեսմեն է միաժամանակ աշխատել է եւ ռուսների եւ թուրքերի հետ ինչպես նշեցի ինքը միաժամանակ նստել է երկու աթոռի վրա հենց ռուս-թուրքական երաժ մի ժամանակ ու հաշվարկելով թե ով է վերջում հաղթողի կարգավիճակ ունենալու հարմար վաճառվել է հաղթողին ու մի գեղեցիկոր դարձել ռուսահպատակ մնալով արդեն ռուսների հետ մանուկ բ է խուսափել է թուրքերի հաշվեհարդալից քանի որ հայտնվել է ինչպես նշեցի ռուսների հովանուներ կող ու նրանց ազդեցության կողերում երբ ռուսները սրան սկսել են հովանավորել ինքն էլ սկսել է ռուսներին լավ նայել օխ վճարել կտուր տալու համար։ Այս մանուկ B-ի գ губернатора սկսել է խառնել նաև Հայաստանի գործերին, ինչ որ փ <li>ու ակտիվ լոբինգով է զբաղվել, հայտարելով տարածելով քարոզելով, թե Հայաստանի ազատագրումը կարող է բացառապես կապ ունենալ հենց Ռուսաստանի իդաշնության հետ։ Այո, այս մարդը ազգությամբ է, բոլեկամներ, բայց սկզբում Թուրքի հապտակ, հետո Ռուս հապտակ, իսկ յանկից հետո Ռումինի հապտակ մեկը։ Մարտ, որը իրականում չի ունեցել ըստեղության հայրենիք։ Մարտ, որի համար սեփական բարությունն ու պետանգությունն է ելել հայերենիքի ու ինչպես այսօր որոշվայ բարեգործների համար Ռուսաստանում իր հնարավորությունները կարողությունները պահպանելու եւ ապաստանելու կարողություններն ու հնարավորությունները Ասել է թե մանուկ B է, որի գալվածքում այսօր շնացեկածվում է այս հանդիպումը՝ ըստ որպես հայ ինքիծ զուրկ, սակայն ահագին հարուստ ու իշանությունն ունեցող առևտրական է եղել։ Ու այստեղ գալիս են ամենակարևորին։ Չգիտես ինչու Փաշինյանի իմացությամբ, թե չի իմացությամբ, նրա տեղի համայնքի հետ հանդիպումը կազմակերպել է, է հենց այստեղ մանուկ B-ի B-ի կոչվածի գալվածքով։ Թե ինչ քաղաքական ու դիվանագիտական մեսիջ է հղվում այստեղ ես հանդիպումը կազմակերպելով, ինձ համար դերևս պարզ չէ, բայց այն, որ ռուսական տաշի համար ծառայած Մանուկբեի աղակալվածքում հանդիպում կազմակերպելը աղագին դիվանագետների համար կարող է լինել ուղերձ, սա նիանշանակ է։ Ինչևէ, մենք արդեն քաղաքական կոմպոնենտի մասին Եվրամիության կողմից կազմակերպված ฌար Միշելի Հովանուներքո անցած եւ Շոլցի ա մակրոնի ներկայությամբ անցկացված հնդկա կողմ հանդիպմանը դերևս կանրադառնանք ավելի մանրամասն քննարկելու այթուն նաև հաղորդողների բացման, գերիների վերադարձի եւ բազմաթիվ այլ հարցեր, որոնք եղել են գլոր սեղանի քննարկման շուրջ այս ժամի համար այսքանը այս առաջարկում եմ ձեզ հետվել առաջին ուղիղ եթերին ձեզ ամար մոլդովայից աշխատեց դավիթ գրիգորյանը